գաղտնիք չի, որ բազմաթիվ քրեական հետախուզվողներ ունեն պրոբլեմ մեր ոստիկանությունը հետ, բայց նաև բազմաթիվ Չէ, ունեն շատ լավ, բայց Ռուսաստանի Դաշնությունում են գտնվում նաև մարդիկ, որոնք գտնում են հետախուզման մեջ։ Ես գիտեմ, որ դուք այս տարի երկու կառնվազն անգամ հանդիպել եք Ռուսաստանի ձեր գործընկերոջ հետ, և վերջերս լայվ էր մտել շատ հայտնի բանանակրող մեր նախկին պատգամավորը, և ինքնախոսովանական ցուցմունք էր տալիս, թե ոնց է բանանի արկղերով եկել և պատահաբար իտալացիների բացահայտումից հետո գտել պարոն Աբազյանի համարը։ Ես ողջունում եմ ԱԱԾ-ի գործողությունները, բայց չեմ ողջունում նաև կանաչ գոտին, որ մաքսային կետով այդ ապրանքները հասել են պահեստ։ Ես ուզում եմ հասկանալ ոստիկանությունը, և հատկապես այսօրվա մեր քրեական ոստիկանությունը, մինչև պահեստ հասնելը մեր օպերատիվ ծառայությունների ի վիճակի էին կանխին, արդյոք այդտեղ մենք խնդիր չենք տեսնում նաև պետական մյուս կառույցի մաքսային ծառայությունում նման սողանք գտնելու և իրականություն դարձնելու առումով։ Ասեմ ձեզ, այդ բացահայտումը արեց Միրան Պողոսյանը, որը հետախուզման մեջ է, բայց իրենք նաև տարածում են կադրեր, թե ինչպես են լավ հարաբերություններ ստեղծում տանիքա կոչվում, Ռուսաստանի Դաշնություն, ՖՍԲ-ի ինչ-որ պաշտոնյաների հետ, մասնակցում են կնունքների, ծնունդների, նաև կադրերն են դնում տարբեր կանալներով, TikTok և այլն։ Լավ կլինի մեր լրագրողները ավելի շատ նաև այդպիսի կադրերը դնեն, թե նախկին նաև հետախուզման մեջ գտնվող պաշտոնյաներ, նախկին ոլիգարխներ, ՖՍԲ-ի գեներալներ, տանիքներ, հետո Ռուսաստանը նրանց դեմ պայքարում է, ես գիտեմ մեկ երկուսին արդեն այդ միջավայրից, նախկին գլխավոր դատախազ, ես նստած քեֆ են անում։ Ուզում ասեմ, ձեր գործընկերոջ հետ այս հարցը բարձրացնում եք, թե ոչ, այդ մարդիկ այնուամենայնիվ, երբ որ հատել են մեր պետական սահմանը, գտնվելով նաև քրեական գործերի շրջանակներում, ինչպես են հատել, և մենք այդտեղ անելիք ունենք, թե չէ, և քրեական ոստիկանությունը նաև ակնկալում եմ, ոստիկանության գործիքակազմը մենք ավելացրել ենք գաղտնալսման հնարավորությունը, որպեսզի ԱԱՑ-ի հետ նաև մեկ այլ ուժային մրցակցային օպերատիվ ծառայությունը զարգանա, և միայն ԱԱՑ-ի հաղորդագրությունները չլինեն, շատ լավ է, ես շատ ուրախանում եմ, նաև ոստիկանության հաղորդագրությունները լինեն, չնայած ոնց որ թե վերջին մեղրիով անցակետով անցածը ոստիկանության ակտիվ մասնակցությամբ եղել։ Այսինքն ես կուզեի, որ պարոն Ղազարյան, խոսենք հետախուզվողների և հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում են, որ պարզում է իրենք բոլորը ինչ-որ պահի ձեր-ձերիտված դարձել են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, նաև զբաղեցնելով պետական այլ պաշտոններ, որը չէին կարող ունենային։ Ես տեսել եմ այդ կադրերը, և կարծում եմ այդ կադրերը հասանելի կլինեն բոլորին էլ, բայց եթե այդ մարդիկ հավաքվում են իրար գլխի, քննարկում են մեր երկրի երևի անվտանգային խնդիրները, մի բաժակ իրար հետ մեր երկրի կենացը բարձրացնելով, ինչ խնդիրներ ենք տեսնում այստեղ լուծելու առումով։ Խնդրեմ, պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Իրոք, պարոն Քոչարյան, թմրամիջոցների հետ կապված մտահոգ չէ, և դուք, ես բազմից եմ բարձաձայնել, որ միտեղ մենք ունենք բավականին դրական հայտամբերման դրական ցուցանիշներ, որը և գոհացնող է, և մտահոգիչ է։ Մտահոգիչ է նրանում, որ այսինքն շատ կա թմրամիջոցներ, դրա համար էլ այսօր հայտնաբերումը շատ է, դա մեկը մյուսի հետ շահկապված է։ Ինչ վերաբերվում է այս վերջի դեպքերի հետ կապված, անկեղծ ասած նախաքննությունից ելնելով ես կուզեի շատ բան չհրապարակեինք, բայց դրանով բավականին մեծ աշխատանքներ տարվում են, և մոտ երկու օր առաջ մեր հյուրներ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարի առաջ տեղակալ պարոն Խրապովը, և այդ հարցի շուրջ մենք բավականի երկար զրուցենք ունեցե, և դրա մասին մոտ ժամանակ, դրական արդյունքների մասին մոտ ժամանակներս մենք իրազեքինք հասարակ։ Պարոն Ղազարյան, շատ կարևոր արձանագրում արեցիք, և ես կարծում եմ մեր երկիրը լքած մեր զավակները կվերադառնան հայրենիք, և իրենց պարտ կհամարեն նախաքննական մարմնի հետ էֆեկտիվ աշխատելու արդյունքում լուծվեն են խնդիրները, որոնց պատճառով իրենք լքել են մեր հայրենիքը տարբեր ձևեր, նաև տարբեր կապեր օգտագործել։ Իմ խնդիրը, որ այդ բոլոր կապերը պետք է ոչնչացվեն, որտեվ Հայաստանը նման կապերով առաջնորդվելու որևէ ռեսուրս չունի, և մենք ուժային բլոկը պետք է այդ խնդիրները օր առաջ լուծի,
եւ այստեղ անելիքներ ունենք։ Եվ մի հարց, պարոն Ֆիդանյան, դուք ձեր զեկույցում, երբ որ խոսեցիք կանանց ներգրավվածության մասին, պարոն Պապոյանի հետ մենք հաճախ ենք վիճում այդ հարցերով, դուք օգտագործեցիք հաջողակին, բոլոր կանանք են հաջողակ, հիմա հաջողակ դա ինչ արվում, բնորոշեք, խնդրեմ, ունեք Ալխասը Ղազարյան, տեսեք, խնդրեմ։ Տվյալ ձևակերպումը տրված էր զուտ հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետք է իրականացվեր, մասշտաբային միջոցառում եւ բնականաբար առավել հասարակության մեջ, որպես կին իրենց դերակատարումը բարձր ունեցող իրենց ենք փորձել ներգրավել հնարավորինս։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, Գեգամ Նազարյան։ Հա, խնդրեմ։ Ներերություն թերամիջոցների հետ կապված, ես կուզեի մի հատ էլ բան ավելացնեմ, ուրեմն մոտ ժամանակներից դուք արդեն տեղյակ եք, որ մենք 2021 թվականին քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում բացեցինք համացանցի միջոցով թերամիջոցների ապօրինի շրջանության դեմ պայքարի բաժին, եւ ունենք բավականին դրական արդյունքներ, եւ ներկա պահին քնչական կոմիտեում նախաձեռնված է քրեական վարույթ համացանցի միջոցով թերամիջոցների ապօրինի շրջանության, այսինքն չակերտավոր Telegram կանալով, այսօր որ ամենադժվար եւ խնդրարույցն է մեզ համար, դրա հետ կապված ունենք կատարած լուրջ աշխատանքներ եւ մոտ ժամանակներից դրա մասին կլսեք։ Պարոն Ոզարյան, հուսով եմ ասեմ, որ այդ պրոցեսի մոտ ներգրավված են մոտ 250 անձ այդ գործընթացի, եւ ուզում ենք շատ մեծ միջոցառում անցկացնել։ Շնորհակալություն, պարոն Ոզարյան, եւ բոլորի ցանկությունն է, որ հետախուզողները լայվ մտնեն ոստիկանության պատերի ներսում, համապատասխան անձնակազմի ներկայությամբ, եւ այդ լայվերը միտված լինեն բացահայտումներին, այլ ոչ թե իրականացնեն մի գործողություն, որտեղ կարևորվում են իրենց անձը եւ իրենց հանցագործությունը։ Ինչպես հայտնի ֆիլմում ասում, հանցագործը պետք է հայտնվի այն վայրում, որտեղ իրեն սպասում են։ Խնդրեմ, պարոն Նազարյան, որ դոժեն սիզես ծյուրմ էին ուշում են։ Ես մի քանի հարց ունեմ։